Նաև դիմում մեր հանձնաժողովում զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի փոփոխության ժամանակ Սուրեն Պապիկյանին էլ նույն հարցը բարձրացրի։ Նայեք, երկրորդ ընթերցմամբ զինվորական ծառայությունը 1.5 տարի դարձնելու օրենքը եթե անցավ, վավերացվեց, նախագահան ստորագրե։ Հայաստանում օրենսդրական դաշտում կան բազմաթիվ օրենքներ, որտեղ պարտադիր զինվորական ծառայության ժամկետ սահմանվում է 24 ամիսը։ Որպես արդարադատության փոխնախարար, ո՞նց է այդ կազուսը լուծվելու։ Իսկ երկրում գործելու են երկու տարբեր մակարդակի պարտադիր զինվորական ծառայության մասին օրենքներ։ Այս մի օրենքով պարտադիր զինծառայություն լինելու է 1.5 տարի, բայց օրինակ այդ քրեական հետապնդման տակ եղածները, որոնք կարող են գալ ներկայանալ ծառայություն անցնել, այդ օրենքում օրինակ 24 ամիս է։ Եթե փոփոխությունը օրենսդրական, ուրեմն փաթեթով պետք է ներկայացվի։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք այս փաթեթի ուսումնասիրության ժամանակ, երբ որ տրամադրել ենք եզրակացություն, իմ տեղեկություններով նման հակասություններ չենք հայտնաբերել։ Եթե որևէ օրենքում հղում է կատարում զինվորական ծառայության ժամկետին, ապա կիրառվում է հիմնական մայր օրենքում, այսինքն զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում սահմանված ժամկետը։ Այնուամենայնիվ, պարոն Մանուկյան, եթե ինչ որ միտեղ արկա լինի արարևույթ հակասություն այս օրենքի եւ այլ օրենքների միջև, ապա համաձայն նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի դրույթների կոլիզիաների դեպքում գործելու է այս փոփոխությամբ նախատեսված կարգավորումը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Նայեք, ես որքան հիշում եմ, այդ քրեական հետապնդման տակ եղած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ծառայության հետ կապված 24 ամիս ժամկետը ոչ թե սահմանվում է հղում տալով այս օրենքին, այլ ուղղակի սահմանում է, որ 24 ամիս կարող է գալ ծառայություն իրականացնել եւ քրեական հետապնդումից ազատվել։ Ու նաեւ բազմաթիվ այլ օրենքներ կան։ Ամբողջ հարցը ինչի են բարձրաձայնում։ Այնքան հապշտապ կազմվել է, որ չեն էլ պատկերացրել, կառավարությունը չի պատկերացրել, արդարադատության նախարարությունը ամփոփաթերթիկում որևէ դիտողություն չի արել, որ բազմաթիվ այլ օրենքներում պետք է փոփոխություն իրականացնել։ Ու ստանալու են կազուսային իրավիճակ։ Հունվարի 1-ից մարդ որոշի գա Հայաստանում ծառայություն իրականացնի, ասելու են հոп ախպեր, այս օրենքով 24 ամիս պետք է ծառայես եւ ոչ թե 18 ամիս։ Շնորհակալություն, արձագանքեմ, նշեցի ամեն դեպքում, որ նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքը կոլիզիաների հարցը կարգավորում է, բայց այնուամենայնիվ, եթե չեմ սխալվում, այս կարգավորումը գործելու է բնականաբար գարնանային զորակոչից սկսած եւ մեր պաշտպանության նախարարության գործընկերները կարծում եմ ժամանակ ունեն, եթե գտնում են, որ նման կարգավորումներ կան, մենք էլ որպես արդարադատության նախարարություն պատրաստ ենք աջակցել եւ անհրաժեշտության դեպքում հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ այդ հակասությունները, հնարավոր հակասությունները վերացնելու համար մինչև գարնանային զորակոչը։ Շնորհակալ եմ։